Տիեզերքի հիմնական 7 օրենքները։ Կյանքը չի մնում տեղում և ավելի շատ մարդիկ սկսում են մտածել. ինչումն է կյանքի նպատակը, որն է շարժիչ ուժը աշխարհում, որտեղ մենք ապրում ենք, և ինչպես կարելի է օգտագործել այդ ուժերը ի բարօրություն ձեզ և ուրիշների համար։ Այսօր կծանոթանանք տիեզերքի 7 հիմնական օրենքների հետ։ Կպարզենք, թե ինչպես են նրանք ազդում մեր կյանքի վրա, մեր կարևոր որոշումների ընդունման վրա և մեր տարբեր ընտրությունների վրա։ Ամեն մարդ գուցե անգիտակցաբար կիրառում է կյանքում այդ օրենքներից գոնե մեկը։ Ես կասեմ ձեզ, թե ինչպես են նրանք միահյուսվում ձեր կյանքում, թե ինչպես նրանք կարող են օգնել ձեզ դառնալ հաջողակ երջանիկ։ Մեր տիեզերքը կառավարում են որոշակի օրենքներ, որոնք շատ են, բայց կան 7 հիմնական օրենքներ, և եթե դուք մնաք այդ օրենքների շրջանակներում, կարող եք իսկապես երջանիկ և ներդաշնակ լինել։ Իմանալով, թե ինչպես է պետք ճիշտ կիրառել դրանք, կհասնեք հաջողության ցանկացած ոլորտում։ Ձեր մոտ ամեն ինչ կստացվի։ Տիեզերքը ուժ է տալիս նրանց, ովքեր ճիշտ են հասկանում և կիրառում նրա օրենքները։ Դուք ինքներդ կհասկանաք դա, երբ սկսեք օգտագործել ձեր կյանքում տիեզերքի օրենքները։ Առաջին օրենքը էներգիայի փոխանակման օրենքն է։ Ամեն ինչ բաղկացած է էներգիայից։ Էներգիան միշտ շարժման մեջ է։ Մարդը մշտապես էներգիա է փոխանակում այլ մարդկանց հետ, ուղարկում ինչ-որ բան դուրս և ինչ-որ բան ստանում է։ Այս օրենքի առաջին սկզբունքը. ամեն ինչում պետք է պահպանվի հավասարակշռությունը։ Եթե ինչ-որ տեղ նվազել է, ապա ինչ-որ տեղ ավելացել։ Էներգիան երբեք չի անհետանում։ Եթե դուք դուրս ինչ-որ բան եք ուղարկել, ապա ինչ-որ բան կվերադառնա։ Եթե դուք ուղարկում եք բացասական մտքեր, հաճախ բողոքում եք կյանքից, ապա դրանք կվերադառնան ձեզ տհաճ իրադարձությունների տեսքով, որոնք կարող են հաստատել ձեր խոսքը, որ ձեր մոտ ամեն ինչ վատ է։ Եթե դուք շնորհակալ եք տիեզերքին այն ամենի համար, ինչ ունեք այս պահին, ապա դուք ավելի շատ կստանաք։ Կզգաք էներգիայի ներհոսք, ուրախություն, հանգստություն, անվտանգություն։ Եթե դուք ուզում եք հասնել հավասարակշռության ամեն ինչում, սովորեք տալ և վերցնել ամեն ինչ հավասարապես։ Ինչպես ցույց է տալիս կյանքը, դա միշտ չէ, որ հաջողվում է։ Որոշ մարդիկ շատ են տալիս, բայց քիչ են ստանում, քանի որ չեն կարողանում ընդունել։ Մյուսները շատ բան են վերցնում, բայց քիչ են տալիս, ապա կրկին անհավասարակշռություն է հայտնվում։ Կյանքում կան իրավիճակներ, որոնք ցույց են տալիս, որ այդ հավասարակշռությունը չի պահպանվում։ Եթե դուք բացահայտել եք պատճառները, մշակել խնդիրը, ապա ներդաշնակությունը կվերականգնվի։ Առաջին օրենքի երկրորդ սկզբունքը. ոչինչ մի վերցրեք հենց այնպես և ոչինչ մի տվեք հենց այնպես։ Եթե դուք ինչ-որ բան եք վերցնում, շնորհակալություն չեք հայտնում կամ գումար չեք տալիս, ապա ապագայում առաջանում է մի իրավիճակ, երբ դուք կորցնում եք ինչ-որ բան, կամ ձեր եկամուտը նվազում է։ Եթե դուք ծառայություն եք մատուցում ֆիզիկապես և էներգետիկ, բայց երբ ձեզ ուզում են շնորհակալություն հայտնել, պատասխանում եք «ինչի համար չարժե», դուք ձեր աշխատանքը արժեզրկում եք։ Հետագայում դուք կարող եք կորցնել ավելին։ Այսպիսով դուք կողոպտում եք ինքներդ ձեզ, տիեզերքին տեղեկացնում, որ ձեր աշխատանքը փոքր է կամ պարզապես ոչինչ չարժե։ Ձեր ներսում դուք սպասում եք պատասխան ռեակցիայի, բայց դաստիարակությունը և համոզմունքները թույլ չեն տալիս ընդունել փոխհատուցումը ձեր աշխատանքի համար։ Շեղումը տեղի է ունենում նաև այն ժամանակ, երբ դուք օգնել եք այն անձին, ով չի խնդրել օգնություն։ Դուք կարծում եք, որ լավ գործ եք անում, իսկ նրան այդպես չի թվում։ Ծախսված էներգիան վերադառնում է վրդովմունքի ձևով, որ մարդը անշնորհակալ է։ Կապվում է մի հանգույց, որը հետո պետք է քանդել։
Առաջին օրենքի երրորդ սկզբունք. Որքան ավելի շատ եք տալիս, այնքան ավելի շատ եք ստանում։ Այն կիրառելի է կյանքի ցանկացած ոլորտում, եւ եթե դուք ավելի շատ էներգիա եք ուղարկել տիեզերքին, քան նախատեսվում է, ապա ավելի շատ էլ կստանաք։ Այստեղ նույնպես պետք է պահպանել հավասարակշռությունը։ Տվեք ավելի շատ, եթե դուք ինքներդ չեք հայտնվի վատ դրության մեջ։ Եթե դուք պայմանագիր եք կնքել որոշակի ծառայություններ մատուցելու համար, ապա մի փոքր ավելի շատ տվեք պայմանավորվածից։ Բայց եթե ձեզնից պարտք են ուզում, իսկ դուք ինքներդ գրեթե զրոյական կետում եք, չարժե տալ վերջին գումարը։ Դուք ստեղծում եք անհավասարակշռություն, առաջին տեղը դնելով մեկ այլ անձի շահերը։ Այսպես դուք կարող եք անել միայն այն դեպքում, եթե դուք վստահում եք տիեզերքին 100%-ով և գիտեք, որ այն հոգ կտանի ձեր մասին։ Տիեզերքի երկրորդ օրենքը ազատ կամքի ընտրության օրենքն է։ Մեր մոլորակը հոգևոր գրականության մեջ կոչվում է ազատ ընտրության մոլորակ։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ յուրաքանչյուր մարդ միշտ ընտրություն ունի, ինչ իրավիճակում էլ որ գտնվի։ Ցանկացած իրավիճակ սկսվում է ընտրության պահից։ Մենք կատարում ենք այն ամեն վայրկյան։ Եթե ձեզ դուր չի գալիս այն իրավիճակը, որում հայտնվել եք, ֆիքսեք այդ պահը։ Դուք գտնվում եք խաչմերուկում, որից սկսվում է մի շարք ճանապարհներ և դուք կատարում եք ընտրությունը, թե որ ճանապարհով գնալ։ Այն ամենը, ինչ դուք արել եք անցյալում, բերել է ձեզ հենց այս պահին։ Բայց եթե դուք ուզում եք, որ ձեր վաղվա օրը տարբերվի այսօրվանից, կատարեք ընտրություն, գնացեք մեկ այլ ճանապարհով։ Գործեք այլ կերպ։ Դժվար է ստանալ մեկ այլ արդյունք, եթե դուք օրեցօր գնում եք սովորական երթուղիով։ Փոխեք շարժման ուղղությունը, սկսեք տարրական բաներից։ Օրինակ փոխեք աշխատանքի երթուղին, գտեք նոր ճանապարհ, թող այն լինի ավելի երկար։ Տվեք ձեզ լրացուցիչ ժամանակ, այդպես դուք կսովորեք տեսնել ավելի շատ հնարավորություններ։ Նոր ճանապարհին դուք կարող եք անսպասելիորեն հանդիպել այնպիսի մարդկանց, ովքեր հետագայում մեծ օգնություն կցուցաբերեն։ Դա կարող է տեղի չունենալ, եթե դուք միշտ գնում եք սովորական ճանապարհով, կրկնում եք նույն ընթացիկ գործողությունները։ Տիեզերքի երրորդ օրենքը առատության օրենքն է։ Տիեզերքը լիառատ է բոլորի համար, և այն պարունակում է նույն քանակությամբ ռեսուրսների ցանկացած անձի համար։ Բայց փաստորեն երկրի բնակչության ընդամենը 5-ից 10%-ն է բարգավաճում, լողանում շքեղության մեջ։ Մնացածը գտնվում են կամ աղքատության մեջ, կամ պայքարում են օրեցօր գոյատևման համար, գումար վաստակելու համար։ Եվ այս ամենը այդպես է, քանի որ մարդկանց մեծամասնության մոտ գերակշռում է պակասի գիտակցությունը։ Իբր բոլորի համար բավարար չէ։ Հարուստ մարդիկ նման պատկերացում չունեն։ Կարդացեք հաջողակ մարդու ցանկացած կենսագրություն, և դուք կտեսնեք, որ այս օրենքը գործում է լիարժեք ուժով, քանի որ այդ մարդիկ ի սկզբանե հավատում են իրենց յուրահատկությանը և այն փաստին, որ տիեզերքը առատ է։ Նրանք հավատում են, որ ունեն տաղանդ կամ ունակություն, որը նրանք կարող են տալ աշխարհին։ Առատության ստեղծումը դա համոզմունք է, որ այն ամենը, ինչ դուք տվել եք, վերադառնալու է ձեզ։ Նույնիսկ եթե այս պահին միջոցները քիչ են, կգա ժամանակ, երբ այդ ամենը կփոխվի։ Քանի որ վիճակը, որում դուք գտնվում եք այժմ, ազդում է ձեր ապագայի վրա։ Եթե դուք ուզում եք վաղը լինել բարգավաճ, կատարեք ընտրություն անել ներկայում այլ կերպ։ Աղքատության գիտակցությունը ժամանակավոր երևույթ է։ Այս պահին դուք չեք կարող ունենալ գումար, բայց դա չի նշանակում, որ դուք աղքատ եք։ Դուք ունեք ընտանիք, տանիք, ընկերներ, հարազատների սեր, աշխատանք։ Եթե դուք ունեք որևէ բան այս նշածից, դուք այլևս աղքատ չեք։
Փողը կենսունակության ցուցանիշ չէ, կյանքը լի է ոչ միայն նյութական բարիքներով, մնացածը նույնպես մեծ նշանակություն ունեն մարդու համար։ Փոխանակ բողոքեք վատ կյանքից, շնորհակալ եղեք այն բանի համար, որոնք դուք ունեք հիմա։ Այսպես աստիճանաբար աղքատության գիտակցությունը նահանջում է հետին պլան, զիջելով առատության գիտակցությանը։ 4-րդ օրենքը ձգողական օրենքն է։ Այս օրենքի սկզբունքն է նմանը ձգում է նմանին։ Ձեզ գալիս են այն, ինչ ձեր ներսում է։ Եթե դուք երջանիկ ու ներդաշնակ եք, ապա ձեզ գալիս են երջանիկ և ներդաշնակ մարդիկ։ Եթե դուք հոռետես եք ու թերահավատ եք և կարծում եք, որ աշխարհում ամեն ինչ սարսափելի է, ապա դուք կքաշեք նման մարդկանց և նմանատիպ հանգամանքներ։ Դուք ձեր մտքերն եք, դուք կարող եք ձգել առողջություն և վանել հիվանդությունները։ Բոլոր ունեցողներին պետք է տրվի և բազմապատկվի, իսկ չունեցողներից վերցվի, ինչ ունեն։ Հիսուսի այս խոսքերը ասում են մեզ ձգողական օրենքի և գիտակցված մտածողության սովորությունների մասին։ Հիսուսը գիտեր, որ պատկերները և հավատը միշտ նյութականացվում է։ Նա գիտեր, որ նա, ով իր շուրջը առատություն է տեսնում, դրանով իսկ ծնում է ավելի մեծ առատության գոյությունը, իսկ նա, ով իրեն տեսնում է աղքատության մեջ, դրանով իսկ մեծացնում է այն։ Նման տատանումներ ունեցող մարդիկ ձգում են իրար։ Եթե ձեր մոտ վատ տրամադրություն է, ապա դուք կձգեք վատ տրամադրություն ունեցող մարդկանց։ Որպեսզի շտկել այդ իրավիճակը, կարելի է սպասելիք խոսակցությունը տանել դրական ուղղությամբ։ Եթե ուզում եք, որ ձեզ շրջապատեն դրական տրամադրություններով մարդիկ, ուրեմն դուք ինքներդ պետք է լինեք այդպիսին։ Փորձեք ազատվել բացասական բնավորության որակներից, և ձեր կյանքը կփոխվի դեպի լավը։ Դուք ձգում եք այն, ինչի մասին մտածում եք։ Ձեր կյանքը ձեր մտածողության և հավատքի արդյունքն է, և ոչ մի բան դա չի փոխի։ Կա միայն մեկ միջոց բարելավել ձեր կյանքը՝ կատարելագործեք ձեր մտածելակերպը։ Բացասական իրադարձությունները դադարեցնելու համար դադարեցրեք բացասական մտքերն ու հույզերը։ Եթե դուք ազատվեք բացասական մտքերից և տրամադրվեք բարգավաճմանը և առողջությանը, ձեր եսը կփոխվի, և դուք կդառնաք մեկ այլ անձ։ Այո, դուք կլինեք նույն մարմնում, բայց ինչպես կփոխվի ձեզ շրջապատող հանգամանքները, այնպես էլ կփոխվեք դուք։ 5-րդ օրենքը էվոլյուցիայի օրենքն է։ Ֆիզիկական մարմինը սահմանափակվում է կյանքի ժամանակով, բայց որ տարիքին կգա իրական ծերությունը, կախված է միայն ձեզանից, ձեր մշտապես զարգանալու ցանկությունից։ Երբ մարդը դադարում է զարգանալ, նա սկսում է ծերանալ, այսինքն մահանալ։ Այս ճշմարտությունը հայտնի է բոլորին, և դա ապացուցված է գիտնականների կողմից։ Ծերունի կարելի է դառնալ նաև 30 տարեկանում։ Եթե մարդը սովոր է անընդհատ շարժվել նույն ուղիներով, դադարում է հետաքրքրվել, թե ինչ է կատարվում շուրջը, նա սկսում է ծերանալ։ Դուք իհարկե հանդիպել եք 80 տարեկան ակտիվ, կյանքով լի մարդկանց, ովքեր ուրախանում են ամեն պահին։ Նրանց մասին ասում են, որ նրանց մոտ երկրորդ երիտասարդությունն է եկել։ Նրանք կանգ չեն առել, նրանց մոտ չի մարել կյանքի հետաքրքրությունը, նրանք շարունակում են գիտելիք ձեռք բերել, զարգանալ և անընդհատ իրենց համար ինչ-որ նոր բան են գտնում։ Եթե դուք չեք ցանկանում կանգ առնել նույն տեղում և ծերանալ ժամանակից շուտ, փորձեք գտնել գործունեության նոր ոլորտներ, նոր միջավայր, ընթացիկ խնդիրները լուծելու ոչ ստանդարտ մոտեցումներ։ Բացահայտեք ձեր ստեղծագործական ներուժը։ Կյանքի իմաստը գիտելիք և կյանքի փորձ ձեռք բերելն է։ 6-րդ օրենքը պատճառահետևանքային օրենքն է,
Այսինքն կարմայի օրենքն է։ Ինչ է կարման։ Կարման մենք կոչում ենք մի շարք սխալներ, որոնք մարդը գործում է կյանքում։ Կյանքի սխալները կուտակվում են մարդու մեջ որպես ծրագրեր և հետագա կյանքում գալիս են որպես կյանքի տարբեր իրադարձություններ։ Այդ իրադարձությունները կկրկնվեն այնքան ժամանակ, մինչև մարդը կուղղի սխալը, այսինքն կհանձնի քննությունը և կյանքի փորձը կդարձնի իրենը։ Եթե կա գործընթաց, ապա այն ունի պատճառներ և պայմաններ, որոնցում այն իրականացվում է։ Յուրաքանչյուր գործընթաց, կախված այդ պատճառներից և պայմաններից, ունենում է հետևանք։ Այն, ինչ դուք ունեք այս պահին, ձեր նախորդ ընտրությունների և գործողությունների արդյունքն է։ Ցանկացած իրադարձություն պատճառ ունի։ Այն գործողությունները, որոնք դուք կատարել եք նախկինում, բերել են ձեզ այսօրվան։ Եթե դուք չեք ցանկանում, որ ապագայում ունենաք այն, ինչ դուք ունեք այսօր, որոշում ընդունեք գնալ այդ ճանապարհով։ Ընդունեք ձեր կյանքում տեղի ունեցող ամեն ինչի պատասխանատվությունը։ Հիշեք, թե հատկապես որ ընտրությունն է ձեզ բերել այդ արդյունքին և սկսեք այլ կերպ գործել։ Իսկ եթե ձեզ բավարարում է ձեր կյանքը, դուք հաջողությամբ հասել եք նրան, ինչին ձգտում էիք, կյանքի իրադարձությունները ետ պտտեք, հիշեք, թե ինչ քայլերն են ձեզ հասցրել հաջողության։ Դուք ձեր համար որոշեք նպատակին հասնելու անհատական ալգորիթմը և կարող եք հետագայում օգտագործել այն արդեն գիտակցաբար։ 7-րդ օրենքը տարբերակման օրենքն է։ Այս օրենքը կապված է սեփական ճշմարտության արտահայտման հետ։ Դուք պետք է կարողանաք տարբերակել, որտեղ է ճշմարտությունը, որտեղ է սուտը, ինչ է լավը, ինչ է վատը և այլն։ Յուրաքանչյուր ոք ունի իր ճշմարտությունը, իր պատկերացումը աշխարհի մասին։ Սկսելով ապրել այս օրենքով, դուք պետք է հասկանաք, որ դուք ունեք ձեր ճշմարտությունը, իսկ մյուսները իրենց սեփականը։ Ուրիշների ճշմարտությունը կարող է լինել ոչ պակաս լավը, քան ձերը։ Եթե դա ընդունեք որպես աքսիոմա, ապա կկորչեն հակամարտությունները, բախումները, վեճերը, քանի որ դուք կդադարեք ուրիշներին պարտադրել ձեր տեսակետը, աշխարհի ձեր պատկերը։ Յուրաքանչյուր ոք իրավունք ունի արտահայտելու իր ճշմարտությունը, եթե իհարկե այդ ճշմարտությունը ամրապնդված է գիտելիքներով և ճշմարիտ ինֆորմացիայով։ Սովորեք մեղմ և վստահ արտահայտել ձեր ճշմարտությունը, գտեք ճիշտ բառեր։ Կարևոր է պահպանել հավասարակշռությունը, որպեսզի ձեր սահմանները չտուժեն և ուրիշին չվիրավորեք։ Այս օրենքը որոշակի պատասխանատվություն է դնում ձեր վրա։ Այսօր շատ ենք հանդիպում մարդկանց, ովքեր ուրիշներին փորձում են սովորեցնել այն, ինչից ոչ մի բան չեն հասկանում։ Կարևոր է նաև, թե ինչ ուղերձով եք ասում ձեր ճշմարտությունը։ Եթե ձեր նպատակն է նվաստացնել կամ վիրավորել մարդուն, ապա դուք անպայման կստանաք պատասխան։ Եթե դուք սիրով եք արտահայտում ձեր տեսակետը և նույնիսկ տհաճ ճշմարտությունը, հնարավոր է, որ մարդը լսի ձեզ։ Ձեր տարբերակումը բարձրացնելու համար պետք է հասկանալ, թե ինչ է կատարվում ամբողջ աշխարհում, այսինքն բարձրացնել ձեր աշխարհայացքը։ Պետք է նաև հասկանալ, թե ով եք դուք, ինչպես եք կազմված և ինչ հնարավորություն և ներուժ ունեք։ Պետք է հասկանալ, որ կյանքի իմաստը գիտելիք և կյանքի փորձ ձեռք բերելն է, այսինքն բարձրացնել ձեր աշխարհընկալումը։ Բարձրացնելով ձեր աշխարհայացքը, այսինքն հասկանալով ինչ է կատարվում ամբողջ աշխարհում և բարձրացնելով աշխարհընկալումը, այսինքն հասկանալով, թե ինչ է կատարվում ձեր ներքին աշխարհում և ինչպես է կազմված ձեր ներքին աշխարհը, դուք կբարձրացնեք ձեր տարբերակումը։
Մենք ծանոթացանք տիեզերքի հիմնական 7 օրենքների հետ։ Դուք նկատեցիք, որ բոլոր օրենքները միահյուսված են միմյանց հետ։ Անհնար է անցկացնել սահմանը, որտեղ է սկսվում մի օրենքի գործողությունը և ավարտվում է մյուսի դրսևորումը։ Հուսով եմ, որ այս հիմնական օրենքների կիրառումը կօգնի ձեզ փոխել ձեր պատկերացումը կյանքի մասին, իսկ հետո կյանքը։